Հերթովահայր Մովսես Օրենացի միտևավոր խոսքում, որ ասում է, թե պետք մենք փոքր ազգին և սահմանափակում ունենք, բայց մեր երկրում զորության շատ գործեր են գործվել, որ մատնանյութները հաշվ չեն արձանագրել, բայց ինքը արձանագրում է։ Այս դիտքը ես հաճախ եմ ունենել և այս խորանից։ Եվ այսօր ևս կրկնում եմ սա, որովհետև այսօր մենք հատուկ կարևորություն ունենք կատարելու գաղափարական աղոթքի առանձնացման ուղղությամբ Հայոց բանակի 30-ամյակի աղոթով և հավաք այս առարողության օքյանիստյան աղոթքի պատմությամբ Խնկերում հիշատակը մեր նահատակ երկրների, ովքեր զոհվեցին Արցախյան պատերազմի դրամարտի և հայ դատի մեր պահանջարկերի դեմը։ Հետո հունվար 28-ին Հայաստանի մեջ տոնավորվեց բանակի 30-ամյակը։ Բանակը հայոց բանակը մշտապես Սարձայի ժամանակների ձերոս որենացին դրում էր արտաշեսնեցի, տիկրանեցի, այոց արդաների մասին, ինչև այսօր ստարեն մեր ազգի գերակշրով մեծամասնության համար հպավորությունը։ Եվ մեր շատերի համար նրանով ուրախանալու, նրանով ոտեպանելու և նրանով ստանալու մի առուկ է։ Մեզանից նրան, ովքեր որ 50-ականներին ապրել են Հայաստանում, դա պիտի հիշեն, թե ինչպես 50-ականներից թխլին այդուկային հունդերից որսորդական մնացածներով զինված կամավորներից ստեղծված ճորատները վերածվեցին կամանավոր բանակի։ Եվ անձնապես ես դա տեսել եմ, ինչպես Մարենի գյուղում հոսուտական նրանցումներով ավելի ավակ տարիքի երիտասարդները համախոհում էին մեկ հետո հայրենիքի սահմանների պաշտպանության և նաև ներկայան գտնվել 2011 թվականի հանրապետության հրապարակում տեղի ունեցել այս շրջերին տեսնելով թե ինչպես պետք բանակը այս հարկային հունդերից վերածվեց հզոր մի առույցին, հզոր մի հաստատության, որ տարածաշրջանում ամենամարմնան բանակներից մեկն էր։ Եվ այս բանակը անցավ հողությունների միջով։ 90-ականների սկզբին կազմավորման մամուլում 2016 թվականին և 2022 թվականին։ Հում, աղոր, հյուրողություն, բոլոր այդ նահատակների շիրիմների, մխիթարություն դրանց մայրերի ուրերի կամուսներներին, որոն զողվեցին հատկապես 2022 թվականին։ Երկու Արցախյան վերջին պատերազմը շատ շատ այսպես բանակը հենց զինվոր տղաները առանցաբար տարեցին ավելի։ Եվ նրանք իրենց այդյան ահեցին մեր սուրբովը, որը մենք որպես ժողովուրդ չկարված են պահպանել մեր անմիասնական միասնության պատճառով, մեր տարածանությունների պատճառով, մեր ընդունության պատճառով և մեր ընդունության պատճառով։ Այս բանակը գործ արեց ասիմետրի պատերազմի ժամանակ և կարողացավ հակառակորդի գերակշիռ ուժերի կարողանալ չանսասան բանելու մեր հայրենիքի սահմանները։ Այսօր մենք գաղափարական աղոթքի մոտից ենք մեր բանակի անսասանության համար։ Դժվար է փորձություններով մի ժամանակաշրջան ունեցել, բայց քրիստոնյան երբեք իրավունք չունի ուսանողներով
Usărbătoarea pentru eroii misiuneți. Evanghelia dușmanilor misiuneți, Marta a misiuneți, Arca a misiuneți, manifestarea Bogului. Și perestim uzgătne, neascândând darul, pentru planul pe care le-a primit, și dezvoltarea, opes, dar ați așteptat ne arestăm Așcara spun, Arețian, cu Arteriumanul Mirabatan, ca Uchianul Mirabatan, Merietul și Octavalutian, Mafia Lumerii, Evaia, Ionginerii, Patrimonian, Mirabatan. Inges, Pascar Cina, desfață Mirabate Sucian, Avatumer, Merișoptic Gheni, Avatumer, Aimul Uchianer, Curaspați Pașcă, Եկեղեցին մշտապես օրդել է մեր սիմվոլին։ Սկսար չորոր տարածին ուժեր Մամոնյանց պարապելին ուջայրերիցում, Վարդան Մամոնյանի երդերը նարդարդերին ուջայրերիցում։ Ոգտեշ կրմյանում ու դիչեն, որ ավելին հայտնի է protection over our soldiers,
sunt ave garanați, Eva urăștorima mea, ori e vorbo, e vorbui sărbo, așel mișel, avidian Ai jumătate de mișcare, ai jumătate de mișcare.